Դավիթը, որը Աստծո սրտի համեմատ մարդ էր եւ Աստծո սրտի համեմատ սիրտ ուներ, Աստծոն որ 18 ամուսում ասում է, որ նեղությունները պատեցին ինձ, մահվան լարերը շրջապատեցին ինձ, գերեզմանի ցավերը նեղեցին ինձ, բայց ես Տիրոջն աղաղակեցի։ Ես չգիտեմ ինչ որ կատարվում է մեր կյանքում, անկախ իրավիճակներից, շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որ մենք ունենք ամենակարող հզոր, զորավոր Աստված, տիեզերքի արարիչը, երկնքի ու երկրի տիրակալը, որը մեր հայրն է, աղաղակենք իրան հավատքի աղաղակով եւ կտեսնենք ինչպես խոսքն ասում, որ նա ճուշացավ, եկավ եւ ազատեց ինձ։ Այսօր իմ ու քո համար այս ազատագրության օրն է, որ ես ու դու վերապրենք Աստծո ազատագրությունը մեր կյանքում եւ մեր ընտանիքներում։ Կարող ես ձեռքը դնել քո վրա եւ ասել. այսօր իմ օրն է, այսօր ես պիտի վայելեմ Աստծո ազատարար զորությունը, որովհետեւ ամեն օր նոր օր լինելով Աստված յուրովի է ուզում գործի մեր կյանքում։ Ամեն։ Հրաշալի է Աստված եւ հրաշալի է Աստծո ժողովուրդը։ Օրհնում եմ ձեզ Հիսուսի անունով եւ թող Աստծո օրհնությունը լինի ձեր կյանքում եւ ընտանիքում արատապես շարունակաբար ամեն կարիքներն ինքն հոգ անում եւ մնում է որ մենք ուղղակի ապավինենք իրան վստահենք եւ մեր սրտից գոհությունը արձակենք դեպի Տերը եւ ասենք շնորհակալ ենք որ դու ընտրել ես մեզ աշխարհից ստեղծվելուց առաջ որ ես լինեմ քոնը ով Տեր ամեն Այսօր ուզում եմ խոսել մի մարդու մասին, որը մեկ անգամ հանդիպեց Հիսուս Քրիստոսին եւ իր կյանքը հիմնովին փոխվեց։ Ես չգիտեմ, ես ու դու քանի տարի է, որ գալիս ենք եկեղեցի, գնում ենք այդպես շարունակ, բայց լավ կլինի, որ օրից մի օր եւ այդ օրը կարա լինի հենց այսօր, որ մենք հանդիպենք Հիսուս Քրիստոսին։ Ոչ միայն բավարարվենք նրանով, որ բազմից անգամ լսել ենք Հիսուսի մասին, այլ ձգտենք այսօր հանդիպել կենթանի հարության Քրիստոսին, որովհետեւ ամենքը ովքեր որ անկեղծորեն փափակեցին հանդիպել Տիրոջը, իրենց կյանքերը փոխվեց։ Կային մարդիկ, որոնք շարունակաբար հանդիպում էին, օրինակ օրենսգետներ, դպիրներ, փարիսեցիներ, քահանաներ, չգիտեմ, կրոնական համակարգի մեջ եղող մարդիկ ամեն անգամ հանդիպում էին, բայց քանի որ նրանց սիրտը անկեղծ չէր, նրանց կյանքում փոփոխություն չէր լինում։ Բայց այս մարդը, որի անունը Զաքեոս էր, իր կյանքում փոփոխություն եղավ։ Զաքեոս նշանակում է մաքուր եւ անարատ։ Հալելույա։ Այս անձը լինելով մաքուր եւ անարատ, մեղքի ճահճում խորտակվում էր։ Այս անձը լինելով մաքուր եւ անարատ, իր սեփական ցանկությունների անապատի մեջ կորած էր, բայց մեկ օր հանդիպեց Տիրոջը։ Եվ թող դա լինի այսօր մեզ համար եւ մենք ինքներս այսօր հանդիպենք Տիրոջը։ Թույլ մի տուր որ Աստծո խոսքը քո ականջի մոտով անցնի։ Թույլ մի տուր որ Աստծո խոսքը ուղղակի սրտիդ մոտով անցնի։ Ընդունիր խոսքը քո սրտիդ մեջ, որովհետեւ ինքը խոսքը դա հենց ինքը Տերն է։ Ամեն։ Եկեք գարտանք իրար հետ Ղուկաս ավետարան 19 գլուխ 1-ից 10 համարների մեջ այնտեղ բառացիորեն ավետարանը ներկայացնում է, որ Հիսուս Քրիստոսը մտավ Երիքով եւ անցնում էր Երիքով քաղաքի միջով։ Կարող ես այս Երիքով անվան փոխարեն դնես այդտեղ քո քաղաքի անունը, քո յուղի անունը, քո փողոցի անունը, որտեղ դու բնակվում ես, Տերը գիտի քո հասցեն, ամեն բան, քո հեռախոսի համարը, քո դենկալ, քո, չգիտեմ, ռազմերները, քո գլխի մազերը, Տերը գիտի ամեն բան։ Ամեն։ Եվ ինքն հենց այս Զաքեոսի համար մտավ Երիքով։ Երիքով քաղաքը շատ հայտնի եւ հարուստ քաղաք էր։ Կյանքը երում էր այդտեղ։ Եվ գիտեք, ամեն մարդ երազանք ուներ, նպատակ ուներ, իրականացնելու այդ ամենը, ընտանիքի համար ծրագրեր ուներ, բայց շատ-շատերն են կորած էին իրենց մտքի անապատի մեջ եւ իրենց մեղքի ճահճի մեջ խորտակվում էին։ Բայց այդտեղ կար մի մարդ, որի անունը Զաքեոս էր։ Եվ նա էր հարուստ եւ ճանաչված մարդ էր։ Թեպետ որ հարուստ ու ճանաչված էր, թեպետ որ ըստ Հիսուսի խոսքի այս անձը Աբրահամի ժառանգն էր, որդին էր, բայց ինքը
Երջանիկ չէր, հարուստ էր, բայց երջանիկ չէր։ Սրանով տեսնում ենք, որ հարստության մեջ չի երջանկությունը, երջանկությունը հենց ինքը Քրիստոսի մեջ է։ Ամեն։ Եվ ինքը Քրիստոսն է երջանկության աղբյուրը, եւ ինքը ուզում է գա ու բնակվի մեր կյանքում։ Այս անձը ապրում էր, այսպես ասած, ունայն կյանքով, բայց երբ որ լսեց Հիսուս Քրիստոսի մասին, որ նա անցնում է Երիքովով եւ իմացավ, որ հենց այդ փողոցով անցնում նրա սրտի մեջ մի լույս վառվեց։ Նրա սրտում մի անսովոր զգացողություն կատարվեց։ Նա էլ կարծես թե չգիտակցեց, թե ինչ կատարվեց իր հետ, որովհետև Հիսուս անվան մեջ զորություն կա, կյանքերը փոխելու զորություն կա, գերբնական ներգործություններ կան, եւ հենց հիմա երբ որ դու լսում ես Հիսուս անունը, որը վերը ամեն անունից, ինքը գալիս է թափանցում է քո կյանքիդ մեջ, քեզ բժշկություն, ազատություն եւ նորոգություն բերելու։ Այս մարդը լսեց Հիսուսի մասին եւ հենց տվյալ պահի մեջ որոշում կայացրեց, որ այսօր հանդիպելու եմ Հիսուսին։ Նա իրեն տրված հնարավորությունը իր ձեռքից բաց չթողեց։ Մեզ համար կարծես թե սովորական է դարձել, որ ամեն ծառայության ժամանակ լսում ենք Հիսուս անունը եւ ամեն անգամ ծառայությունից գնում ենք տուն, ինչպես որ եկել ենք, շատ հաճախ էլ ավելի ծանրացած, քան որ եկել ենք։ Ինչի, որովհետև իրականում մենք ոչ միայն պիտի լսենք Հիսուս անվան մասին, այլ պիտի վերապրենք իր անունը, պիտի հանդիպենք իրեն։ Եվ այդ վերապրելու եւ հանդիպելու համար ջանք պետք է անենք ամեն բանից առաջ։ Ես ու դու մեր սրտում որոշում կայացնենք այսօր իմ օրնա Հիսուսի հանդիպելու համար։ Այդ որոշումը կարող լինի անձային, բայց Աստված անգամ անձայն աղաղակն է լսում մեր սրտի խորքից։ Ամեն։ Ուրեմն, երբ որ այդ անձը լսեց Հիսուսի մասին, իր սրտի մեջ կայացրեց որոշում, որ այսօր ես հանդիպելու եմ Հիսուսին։ Եվ եկեք որ ոնց որ ինքը չբավարարվեց լսելով Հիսուսի մասին, այլ ձգտեց հանդիպել։ Նա լսել էր, որ Հիսուսը Աստծո որդին է, որը մարդկանց կյանքեր է փոխում, հրաշքներ եւ զորություններ է անում, որը մինչեւ այդտեղ գալը, այդ փողոցը հասնելը, գիտենք, որ Հիսուսը 18 գլխում մուտք գործեց Երիքով եւ այնտեղ գույրի աչքերը բուժեց։ Եվ հիմի Զաքեոսը լսել այդ մասին եւ մտածում է, որ ես պետք ունեմ Հիսուսին։ Ինքը անտեսված եւ անարգված մարդ էր, իր աշխատանքի պատճառով նա հարկահավաք էր։ Ով տեսնում էր երեսերտեգում ու գնում էր, հասկանում եք։ Ուրեմն, ասում եմ, մեկը գնում է Երուսաղեմ, տաքսու վարորդին ասում է, ինձի կտանես այն պատի մոտ, որտեղ որ ամենքը հավաքվում են ու լաց են լինում։ Տաքսու վարորդն ասում է, խնդիր չկա, հարց չկա, նստի, տանում է ճիշտ հենց հարկայինի շենքի մոտ։ Ասում է, ստեղ խի վերեց, իր ասում աղբեր, ստեղ ելով գալիս է լաց է լինում։ Հիմա տեսեք, Աստծո սրտի փափակն է, Աստծո սրտի փափակն է, որ անկախ մարդու աշխատանքից, անկախ իրավիճակից, ինքը մուտք գործի մարդու սրտի մեջ։ Թեպետ այս անձը ամենքի կողմից ատելի էր, ամենքի կողմից անտեսված էր, մերժված էր, ոչ ոք իր հետ չէր ուզում ընկերակից լինել, բայց Հիսուսը հենց այդ անձի համար էր եկել Երիքով։ Ես չգիտեմ իմ քո կյանքում ինչ կարգավիճակ կա, բայց մեկ բան հաստատ գիտեմ, որ Հիսուսն այսօր եկել է այստեղ մեր կյանքի մեջ մուտք գործելու, մեր կյանքերն ամբողջությամբ վերափոխելու, անձնական, ընտանեկան իրավիճակները նորոգելու։ Ամեն ասում ենք սրան։ Հալելույա։ Հիսուս անունը նրա սրտի մեջ մի լույս վառեց եւ նրա մեջ մի հատ փափակ առաջացավ, մի հատ որոշում, մի հատ ձգտում առաջացավ, երազանք առաջացավ, առաջին հերթին այդ երազանքն հենց այդ էր հանդիպեմ Հիսուսին։ Իմ քո կյանքում շատ ծրագրեր կան, նպատակներ կան, տեսիլքներ կան, չէ՞։ Աստծո հանձնարարականներ կա, բայց շատ լավ է, որ այդ ամեն բանից վեր մենք փափակենք
հանդիպենք Հիսուս Քրիստոսին։ Նա վերական իր հանձնարարականը։ Նա վերական դու իր համար ինչ որ բան ես անում, որովհետև նա ավելի իրական է, քան որ ես ու դու, որ հիմա այստեղ ենք, ինքը դիեզերքի արարիչն է եւ ինքը իր անձը սիրահոժար կերպով զոհաբերեց իմ ու քո համար։ Երբ նա այսպես ասած հասակով կարճ էր, ամեն ջանք անում էր, որ Հիսուսին տեսնել, բայց գրված է, որ ժողովրդի բազմությունը նրան խոչընդոտ էր հանդիսանում։ Նա չհանձնվեց իրավիճակին, նա վազեց եւ բարձրացավ մի ժանտաթզենու ծառի վրա, որ այնտեղից տեսնի Հիսուսին։ Ի տարբերություն մեզանից շատերիս, որ ինչ որ մի բան սկսում ենք անել ու չի ստացվում, մենք կարծես ետնահանջ ենք անում, բայց այս անձը չնահանջեց, մինչև վերջ գնաց առաջ։ Ես ուզում եմ Հիսուսին հանդիպեմ։ Գիտես, ժողովուրդը, բազմությունը, աշխարհը, երկիրը, չարը, թշնամին ամեն բան կանի, որ մեր հանդիպումը Հիսուսի հետ չստացվի։ Բայց ինչպիսի որոշում ենք կայացնում մենք, ինչ ծրագիր ունենք։ Թողենք այն, որ չստացվեց Հիսուսին հանդիպելը եւ եթանք զբաղվենք մեր առօրյա բանուգործով, թե ավելի ջանք անենք, մինչև որ դեմ արդեմ հանդիպենք նրան։ Այստեղ Զաքեոսը իր փառքիցը, մարդկային փառքիցը հրաժարվեց, որ հանդիպի Հիսուս Քրիստոսին։ Դուք պատկերացնում եք հրեա տղամարդու համար ինչ է նշանակում վազել։ Նա վազելուց առաջ պիտի իր հանդերձները բարձրացնել մինչև ծնկները, որովհետև նրանք գիտեք, չէ՞, ինչ հանդերձներ էին հագնում, եւ ծնկները բացելը հրեա տղամարդու համար սա անարգանք էր։ Նա գնաց այդ քայլին, ինքն իր անձը անարգեց, որպեսզի Հիսուս անձին հանդիպեր։ Շատ հաճախ մենք մեր անձերը, եսը ավելին ենք գնահատում, քան Հիսուսի հետ իրական հանդիպումը։ Դրա համար էլ շատ հաճախ քաղցր ջան, թույլ տուր ասեմ, մինեղվի, սա է ճշմարտությունը։ Սրա պատճառով էլ մենք հանդիպում չենք ունենում նրա հետ։ Կլսենք նրա մասին, կիմանանք նրա մասին, չգիտեմ, այսպես անգիր կարող ենք խոսել նրա մասին, բայց մեկ օր լավա որ հանդիպենք իրան։ Ամեն։ Ասում է, որ երեք, այսպես ասած, Աստծո ծառաներ մեկ օրում մահանում են։ Մեկը վերցնենք այսպես առաքելական եկեղեցու քահանաներից մեկը վերցնենք այսպես ավետարան եկեղեցու հովիվներից մեկը եւ մեկն էլ ինչ որ մի անձնավորություն, որը որ որևիցե ճանաչողություն չուներ, բայց Տիրոջը իր սրտի մեջ պաշտում ու երկրպագում էր։ Եվ դա մի տատիկ էր։ Երեքն էլ մահանում են։ Եվ այնտեղ հրեշտակը դիմավորում այս երեքին է, նույն անձն է դիմավորում։ Եվ առաջնորդում է միտեղ այդ հրեշտակը, որտեղ որ այդ երեքին հարցնում է անձնավորությունը, հարցնում է, այ դու առաքելական եկեղեցու քահանա ես, դու ճանաչել ես Հիսուս Քրիստոսին։ Այս քահանան ասում է, բա իհարկե, ես 40 տարի քարոզել եմ Հիսուսի մասին։ Լավ, ասում է, կանգնիր այստեղ։ Մյուսին ամոտենում, ուրեմն ավետարանական եկեղեցու քարոզչին, հովին, ասում է, իսկ դու ճանաչել ես Հիսուսին։ Այստեղ ավելի շատ այսպես հպարտությամբ ասում է, իհարկե, ես միշտ նրա մասին եմ քարոզել տարիներ շարունակ։ Լավ, ասում է, կանգնիր այստեղ։ Նույն ազնվորությունը մոտենում է տատիկին ու ասում է, իսկ դու հանդիպել է, ճանաչել ես Հիսուս Քրիստոսին։ Այս տատինը վերանայում նույն անձն է, ընկնում է ծնկների վրա, ասում է, Տեր, ինչպես կարելի է քեզ չճանաչել։ Այն երկուսն էլ Աստծո մարդիկ էին։ Նույն անձը Տերը իրենց հետ խոսում էր, բայց իրենք թեկուզ գիտեին Տիրոջ մասին, բայց հանդիպում չունեին։ Գիտես, գիտությունը չի որ մեզ ճանաչեցնում է Աստծուն, այլ հոգու մեջ իր հոգու հետ հանդիպում ունենալն է մեզ ճանաչում Աստծուն։ Համաձայն ես։ Սա համար ես միշտ ասում եմ, լավ է որ գիտուն ես, լավ է որ պաշտոնյա ես, լավ է որ լավ քարոզում ես, արա մի քիչ մարդերի հետ շփվենք։ Եվ տեսեք, ամեն բան մի կողմ թողած, այդտեղ լսվում է, հա, դուք ամեն բան մի կողմ, ուրեմն ամեն բան մի կողմ թողած վազեց եւ բարձրացավ ծառը, որպեսզի այնտեղ Հիսուսին տեսնի։
Եվ խոսքն ասում է, որ Հիսուսը եկավ հասավ այնտեղը, որտեղ որ այդ ծառն էր, որովհետև հետևից պիտի անցներ, վեր նայեց Զաքեոսին ծառի վրա, պատկերացնում եք ճանաչված, մեծահարուստ, այսպես ասած, ամեն բան իր համար լեփլեցուն էր, խնդիր չուներ ինքը, բայց այս ամեն բանը անտեսեց, որովհետև այդ ժանտաթզենու ծառի վրա բարձրանալ նշանակում է, որ ինքդ քեզ անարգված համարես։ Ծառի որակի տեսակի մասին չեմ ուզում անդրադառնամ ժամանակի առումով, բայց հենց այդ էր նշանակում։ Հիսուսը նայեց Զաքեոսին, ասեց. «Դիր քո անունը այստեղ», ասեց Զաքեոս, Սարգիս։ Դիր քո անունը։ Շուտ արացած իջիր։ Լսեք, գրված այսպես, ասում է, ինձ պետք է որ այսօր քո տունը դամ։ Այսօր քո տունը դամ։ Եվ ես պիտի այսօր քո տունը հանգիստ ունենամ։ Զաքեոսը գրված է, որ շտապելով ծառից ցած իջավ եւ ուրախությամբ Հիսուսին ընդունեց իր տունը։ Այս խոսքը, Տիրոջ խոսքը, այսօր էլ կենթանի է, իրական է։ Ուղղակի անուններն է փոխվել։ Զաքեոսը ննջած է եւ Տիրոջ վայելում է հավիտենական կյանքի մեջ, այսօր մեր հերթն է։ Մեր կյանքի բարձրուքներից ցած իջնել։ Մեր սրտի դիրքերից ներքև գանք, որպեսզի Հիսուս Քրիստոսին ուրախությամբ եւ ցնծությամբ ընդունենք մեր կյանքում, մեր ընտանիքում, մեր սրտերի մեջ։ Համաձայն ես։ Նահատասա ամեն սիրտս Հովանա այվանա։ Տերորդ եկես։ Շատ հրաշալի է Աստված։ Եվ երբ որ Հիսուսը մտավ Զաքեոսի տունը, շատ մարդիկ կային, որ սկսեցին տրտնջալ, որոշ թարգմանության մեջ ասում է փնփնթալ, մրթմրթալ, եւ ասում էին, որ այս մարդը Հիսուսը մեղավորի տունը գնաց հանգիստ առնելու։ Ինչի էին այս մարդիկ տրտնջում, մրթմրթում, փնփնթում, որովհետև չգիտեին Տիրոջ սիրտը, որովհետև այս մարդկանց սրտերի մեջ ավելի շատ փառքի տենչանքն էր, նախանց դուատելությունն էր, դատն ու բամբասանքը, քան ինչ որ կերպով դիմացինին հասկանալը։ Այնքան հեշտ է ինչ որ մեկին մեղադրելը, դատապարտելը, բայց եկեք փորձենք, որ հասկանանք այդ մարդուն, ինչից դրդված, ինչ իրավիճակներից ելնելով այդ մարդը արեց այդ բանը, թույլ տվեց այդ բանը, ոչ թե այսպես քարկոծելով սպանենք, այլ որ ինչպես Հիսուսն ասեց, ես էլ քեզ չեմ քարկոծում, գնա այլևս չանես։ Ամեն։ Ուրեմն տեսնում ենք, որ ինչ կատարվեց, մինչ որ ոմանք փնփնթում ու տրտնջում էին, թե այս մարդը մեղավոր է եւ Հիսուսը նախընտրեց մեղավորի տունը մտնելը, ես ասացի, որ հենց Զաքեոս թարգմանաբար նշանակում է մաքրված եւ անարատ եղած։ Հիմա Զաքեոսն ասում է կանգնեց Տիրոջ առաջ եւ ասեց. Տեր, ահա իմ ունեցվածքիս կեսը աղքատներին կտամ։ Եվ նրանց, ում որ զրպարտելով զրկել եմ, ինքը իր պաշտոնը չարաշահել էր, անկեղծ ասած։ Եվ ավեր, այսպես հարկ էր հավաքել։ Եվ ինի հանդիպելով Քրիստոսին, գիտակցում է, որ սխալ է արել, քաղցր ջան։ Ողբերգությունը նա չի, որ մարդը սխալ է գործում։ Ողբերգությունը նա է, որ մարդը չի ընդունում, որ սխալ է գործել։ Հասկանում ես։ Բայց երբ որ այս անձը դեմ առ դեմ հանդիպեց Քրիստոսին, նա իր սրտի մեջ գիտակցեց, որ սխալ է գործել։ Եթե հիշում եք Եսայի մարգարեն, մինչ 6 գլուխը ումը տենում էր, ասում էր վայ քեզ, վայ քեզ, վայ քեզ, հա, բայց երբ որ հանդիպեց Տիրոջը, ասեց վայ ինձ։ Այն որ կդատապարտիկը մեղադրի ուրիշներին, վստահ իմացի, բանալի եմ ասում քեզ։ Նա երբեք ու երբեք չի հանդիպե Տիրոջը։ Տիրոջը հանդիպողը երբեք չի փորձի ինչ որ մեկին դատի եւ մեղադրի։ Ամեն։ Այստեղ անձը ասեց. ես ով Տեր, ես իմ ունեցվածքիս քեզ աղքատներին կտամ եւ չորեք պատիկը կհատուցեմ նրան, ում որ զրպարտելով զրկել եմ։ Հələ մի հատ մի մտածի թե քանիսներն են քեզ զրպարտել, իրանց մոր իրանց գլուխ։ Հələ մտածի թե դու քանիսին ես զրպարտել, քաղցր ջան։
լավ կլինի որ այսօր մեր սիրտը բացենք Տիրոջ առաջ։ Եվ այստեղ այս խոսքից տեսնում ենք որ Զաքեոսը լրջորեն զղջաց եւ ապաշխարեց։ Եվ ինքը իր պատրաստակամությունը հայտնեց Հիսուս Քրիստոսին, որ այսուհետ, այս պայծ սկսած եւ որ հանդիպեցի քեզ, ես մարդկանց հետ պիտի վարվեմ Աստծո գրված խոսքի համաձայն եւ Աստծո առաջին Աստծո սրտի ուզած կերպով։ Կայացրու ես որոշումը քաղցր չէ։ Եվ դու կտեսնես քո կյանքում շատ բաներ փոխվեց։ Եվ միայն այս խոսքերը լսելուց հետո, միայն այս իրավիճակը տեսնելուց հետո Հիսուսը Զաքեոսին այսպիսի խոսք ասեց։ Լսեք, այս խոսքերը Հիսուսը հիմի որ կասեմ, չասեց այն ժամանակ, երբ որ մուտք գործեց Զաքեոսի տունը, այլ ասեց այն ժամանակ, երբ որ Զաքեոսը ամբողջությամբ խորապես զղջաց եւ ապաշխարեց իր արած գործերից։ Եվ այս խոսքը սա էր, որ այսօր այս տանը փրկություն եղավ, որովհետեւ այս մարդն էլ Աբրահամի որդին էր։ Եվ հենց սրա համար Հիսուսն ինքն իրեն համարում է մարդու որդի տվյալ պահի մեջ, ասում է եկավ փնտրելու եւ փրկելու կորածին։ Սրանից հասկանում ենք, որ Զաքեոսը թեպետ որ Աբրահամի որդին էր եւ ըստ Աստծո խոսքի համաձայն իրեն էր պատկանում աստվածային բոլոր օրհնություններն ու խոստումները, բայց նա դեռ կորած էր Աստծո աչքին։ Նա դեռ օտարացած էր Աստծո խոստումներից, ինչի, որովհետեւ չուներ խորը զղջում եւ ապաշխարություն, թեպետ որ համարվում էր Աբրահամի որդին։ Եթե նկատել եք Ղուկաս ավետարանում շեշտադրվում է 3:16-ում, որ այս կինը, որ 18 տարի սափատ էր եւ Սատանան իրան կապել էր 18 տարի, դևերը տանջում էին իրան 18 տարի, Հիսուսն ասում է, որ այս կինը Աբրահամի դուստրն էր։ 13-րդ գլխում Հիսուսը ազատում է Աբրահամի դուստրին Սատանայի գերությունից, դիվային ներգործություններից եւ հիմի արդեն 19-րդ գլխում Աստված Հիսուսի միջոցով ազատագրում է, փրկագնում է Աբրահամի որդուն։ Ուշադրություն դարձրեք Աստծո կենտրոնացումը իր որդկանց վրա։ Եվ իր նպատակն է, որ իր որդիները, իր ժառանգներն ու դուստերը որևիցե գերության կապանքների եւ տանջանքների մեջ չմնան։ Լսում եք այդտեղ։ Հալելույա։ Եվ այսօր են պահն է, որ ես ու դու պիտի ընդունենք Քրիստոսին մեր սրտերում։ Չբավարարվենք նրանով, որ լսել ենք, գիտենք, հավատացել ենք, այլ բացենք մեր սրտի դուռը Հիսուս Քրիստոսի համար։ Ամեն։ Եվ կտեսնենք Աստծո մեծագույն հրաշքը մեր կյանքի մեջ։ Եվ հենց սրա համար հայտնվեց Հիսուս Քրիստոսը, որ բոլոր նրանք, ովքեր որ գերված, կապված եւ տանջանքների են ենթարկված հակառակորդի կողմից, թշնամու կողմից, դևերի ներգործությունից, որ Հիսուսը ազատի նրանց։ Բայց երբ որ ուզում ենք այդ իրական ճշմարիտ ազատագրությունը, մենք պիտի ուրախությամբ ընդունենք Հիսուսին մեր կյանքի մեջ։ Այսօր մեր սիրտը պիտի բացենք Հիսուս Քրիստոսի առաջ, որովհետև այո, թեպետ մենք հավատացյալ ենք, թեպետ մենք գիտենք, որ Աստծո խոստումները մեզ են պատկանում, բայց անկեղծ ասած շատերս դեռ չենք վայելում լիարժեք կերպով խոստումն օրհնությունները մեր կյանքում։ Լավագույն դեպքում ընդունում ենք, որ փրկված ենք, հələ շատ իրավիճակների մեջ մարդիկ, որ 50 տարի եկեղեցի են գալի, հələ վստահ չեն փրկված են, թե չէ, դա էլ արդեն մի հատ ողբերգություն ու ծայրահեղություն է հավատացյալի կյանքում, բայց շատ լավ է, որ այսօր ես ու դու բացենք մեր սրտի դուռը։ Սա է, որ փափագում Աստված մեզանից այսօր։ Գաղատացիները 3 գլուխ 13-14 համարներում Այնտեղ գրված է, որ Հիսուս Քրիստոսը իր մահով եւ հարությունով խափանեց օրենքի անեծքը եւ մեզ ազատեց օրենքի անեծքից, ասում է, որպեսի, այսինքն նպատակը ո՞րն էր, ասում է, որպեսի Աբրահամին խոստացված Աստծո բոլոր խոստումներն ու օրհնությունները Հիսուս Քրիստոսին հավատացողները ժառանգեն։ Հալելույա, եւ որպեսի խոստացված Սուրբ Հոգին մենք ընդունենք հավատքով։ Լսի, Հիսուսը իր մահով եւ հարությունով այս ամենը արդեն արել է։ Ուրեմն եք, որ այսօր ես ու դու բացենք մեր սրտի դուռը Աստծո խոսքի համար, հավատանք
խոսքին եւ ընդունենք խոսքը մեր կյանքում, խոսքը ինքը Հիսուսն է։ Հովհաննես ավետարանում գրված է, որ խոսքը ինքը Տերն է, Աստվածն է, եւ այս խոսքը մարմին հագավ եւ մեր մեջ բնակվեց։ Եվ մենք տեսանք միացնի փառքը որից եկած։ Ամեն։ Շնորհքով եւ ճշմարտությունով լեցուն բացենք մեր սրտի դուրը այս խոսքի համար եւ այդ խոստմունքները ժառանգած կգնան։ Որն է այդ խոստմունքը։ Այնա որ դու ազատված ես քո կապանքներից, դու արձակված ես քո գերությունից, դու բժշկված ես քո հիվանդությունից, այսա որ անեծքը խափանված է քո կյանքից, խավարը գնացած է քո կյանքից, Աստծո լույսն է քո կյանքի մեջ։ Մի վախեցի, որովհետև ես կօգնեմ քեզ, սա Աստծո խոստմունքն է բոլոր իրան հավատացողներին։ Եկեք որ այդ խոստմունքները վայելենք այսօր հիմի այստեղ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Եվ միևնույն ժամանակ Հիսուսը հայտության գրքում Լավոդիկե եկեղեցում, որտեղ դու կարող եք կարդալ 3:20-ում, այնտեղ Լավոդիկե նշանակում է մարդկային կարծիք։ Այդ եկեղեցին կարծիք ուներ, թե Հիսուս Տերը իրենց մեջ է։ Բայց այստեղ Տերն ասում է, ես կանգնած եմ քո սրտի դրան առաջին եւ ուզում եմ ներս մտնել։ Եվ թափում եմ քո սրտի դուրը։ Եվ սա նշանակում է, որ մարդիկ սխալ կարծիք ունեին։ Իրենք թեպետ հավատացյալ էին, Սուրբ Հոգին ունեին, բայց ինչ որ կերպով Հիսուսին իրենց կյանքից դուրս էին մղել։ Ես չգիտեմ ինչ էր պատճառը։ Եվ այսօր էլ չգիտեմ որն է պատճառը, որ ես ու դու որոշակիորեն դուրս ենք մղում մեր կյանքից մեր Տեր Հիսուս Քրիստոսին, բայց այսօր կարծես թե մի նոր կոչ կա, հրահանգ կա, հրավեր կա, հնարավորություն կա ամենքից, քանի դեռ երկրի վրա են։ Եվ այստեղ Տերն ասում է, կանգնած եմ քո սրտի դրան առաջ, քո անհատապես, եւ թակում եմ քո սրտի դուրը։ Եթե լսես եւ դուրը բացես, ոչ թե մենակ լսես։ Շատերս լսում ենք, բայց չենք արձագանքում։ Եթե լսես եւ դուրը բացես, ես կգամ եւ ընթրիք կանեմ քո հետ։ Ընթրիքը դա մտերմիկ հարաբերությունն է, ընկերակցությունն է, առողջ հաղորդակցությունն է։ Աստված ինքն ուզում է, որ իմ ու քո հետ իրական կենթանի հաղորդակցություն ունենա։ Անասա հաղորդակցություն, ու վեր հիշի վերջի անգամ երբես իրական աղոթքների մեջ վայել է Տիրոջը։ Ես չեմ խոսում այն աղոթքի մասին, որ ինչ որ բան պետք է կավասիրտել, արա էլի լավ էլի կյանքիդ մեր։ Սա մասին չէ, այլ որ իրական հանդիպում աղոթք երկրպագություն ես վայել է եւ ճաշակել ես իրան մտերմիկ հաղորդակցության մեջ։ Դեր սպասում այդ օրվան։ Եվ ասա, որ իմ համար այսօր է այդ օրը։ Իմ համար այսօր է այդ օրը։ Հալելույա։ Զաքեոսը մեկ անգամ հանդիպեց Քրիստոսին եւ իր կյանքն ամբողջությամբ փոխվեց։ Ուրեմն եկեք որ մենք էլ Զաքեոսի նման մեր մեջ որոշում կայացնենք, որ այսօր պիտի հանդիպենք Հիսուսին։ Կրկնում եմ Լավոդիկեի եկեղեցին մեծ գործունեություն ուներ, հրաշք նշաններ էր կատարվում, զորություններ էր գործվում եկեղեցու մեջ եւ եկեղեցու միջոցով, լեզուներ էին աղոթում, պարգևն ունեին, բայց Տերն ասում է դու ինձ դուրս ես մղել։ Դու ինձ դուրս ես մղել։ Մանեցնել Սուրբ Հոգին նշանակում է Տիրոջը դուրս մղել։ Տրտմեցնել Աստծո Սուրբ Հոգին նշանակում է Տիրոջը դուրս մղել։ Ինչը կարա նպաստի, որ հավատացյալը մանեցնի եւ տրտմեցնի Սուրբ Հոգուն, այն ամենը, ինչ որ հավատացյալ անում է եւ Աստծո սրտին հաճելի չի, այդ ամենը նպաստում է Սուրբ Հոգու տրտմությանը եւ մարելուն։ Դա բարիս բունիմաստով խոսում է, որ ինչ որ կերպով հավատացյալը Հիսուսին իր կյանքից դուրս մղեց։ Ուրեմն լավ կլինի, որ այսօր ամբողջությամբ տրվենք Հիսուս Քրիստոսին, բացենք մեր սրտի դուռը եւ ասենք այո Տեր, ես քո կարիքը ունեմ։ Եկ իմ սրտիս մեջ, իմ կյանքիս մեջ, իմ ընտանիքիս մեջ եւ բեր այսօր այդ փրկությունը, որ պատրաստել ես քեզ հավատացողների համար։ Թող այդ փրկությունը քո խոսքիդ համաձայն այսօր լինի այս տան մեջ։
Եվ այս անձին տարիքի մեջ ձերքը դիր կողրա եւ այդպես խոսի, որովհետեւ Տերը ինքը հոգեվոր դաշտում իրականում արել այդ ամենը եւ ինքն հայտնվեց եւ խափանեց սատանայի ծրագիրն ու մտադրություններն ու խորհուրդները, բայց լավ կլինի որ թույլ տանք Տիրոջը գա մեր կյանքում եւ մեր կյանքում եղող, մեր ընտանիքում եղող, մեր ազգի ու երկրի մեջ եղող տեսանելի ու անտեսանելի թշնամիների գործունեություններն ու ծրագրերը նախապանի։ Ոգևոր կյանքում դա կատարված է, բայց թույլ տուր, որ իրականում քո անձնական եւ ընտանեկան կյանքում դա եւս կատարվի։ Ուրեմն երբ որ սրտի խորքից գողություն հայտնենք Տիրոջը եւ մեր սիրտն ամբողջությամբ բացենք նրա առաջ եւ անմնացորդ կերպով հանձնվենք ու նվիրվենք նրան։ Լավը որ հավատում ենք, բայց եկեք որ հանձնվենք ու տրվենք նրան։ Եկեք որ մենք այդ հանդիպումը մեր ձեռքից բաց չթողենք։ Եկեք որ այս պահից սկսած մեզ տեսնողը գիտակցի, հասկանա, որ այս մարդը հանդիպել է Հիսուս Քրիստոսին։ Հիշում եք Պետրոսին ու Հովանեսին, երբ որ քահանաները քննադատում էին, մեղադրում էին, դատապարտում էին, հիշում եք, ասում են նրանք հասկանում էին, որ սրանք անուս մարդիկ են, բայց գիտեին, որ նրանք հանդիպել են Քրիստոսին։ Ամեն։ Աստված օրհնի քեզ, քո ընտանիքը։ Երբ որ մենք մեր սրտի մեջ այսօր Հիսուսի համար տեղ բացենք, որովհետև Տերն ասում է, որ շատերի սրտի մեջ ասում է աղվեսների համար, ոչեր կատրճունների համար բույներ կան, բայց ասում է ինձ իրանց սրտում տեղ չեն տալու, որ գլուխս դնեմ ու հանգիստ գտնեմ, այսօր ասա Տեր, արի ինձ դուրս։ Որովհետև այսօր էլ խոսքը հնչում է, Տերն ասում է, այսօր դիր քո անունը, այսօր ջամա, այսօր դիր քո անունը, այսօր Տերն ուզում է գա քո տունը։ Եվ հանգիստ գտնի քո տան մեջ։ Ինքը կանգնած է դրա համար իրանտրեցի։ Ուրեմն դիր քո անունը, որ այսօր ուզում եմ գամ քո տան մեջ, Հիսուսն ասում, եւ հանգիստ գտնի։ Ամեն։ Եկեք մեր սրտի գոհությունը հայտնենք Աստծուն եւ ի սրտե այոն Իսրտե տրվենք իրան, հանձնվենք իրան, նվիրվենք իրան եւ հնարավորություն տանք, որ Հիսուս Քրիստոսը մեր կյանքերը փոխի եւ այս խոսքն էլ հնչեցնի մեր անձնական եւ ընտանեկան կարգավիճակում, ասելով այսօր այս տանը փրկություն է։ Այսօր այս տանը փրկություն է։ Դիքոզենք այսօր այս տանը մեջ փրկություն է։ Հիսուս Քրիստոսի զորավուրով եկեք օրհնենք մեր Աստծուն, հրաշալի Աստծուն, սքանչելի Աստծուն, իր ներկայությունը, փառավորը, հզորը եւ ինքը պատրաստ է ամեն մեկի կյանքի մեջ մուտք գործելու։ Սրանումն է երևում իր անմասերը, անուն ողորմությունը եւ իր շնորհքի լիությունն ու հոգատարությունը մեր ամենքիս կյանքերի համար։ Օրհնյալ Աստված եւ օրհնված Աստծո ժողովուրդը Հիսուսի զորով։ Ամեն եւ ամեն։